Բարև ձեզ, մեր թառափը արդեն պատրաստ է, մարինատը ինչպես տեսնում եք հոյակապ է ստացվել։ Եթե ցանկանաք տեսնել մարինացման process-ը, խնդրեմ նայեք այս լինքի վրա վերևում առաջին մասը։ Հիմա կտեղադրենք այն տարայի վրա եւ շուտով կիջեցնենք թոնիրը, բայց մինչ այդ այս փոքր կտորները շուտով կտեսնեք թե ինչ են կանելու։ Քաշում եք շշի վրա, քանի որ նրանք ավելի յուղալի են։ Եվ երբ եփելու են կարտոֆիլի հետ միասին թոնրում, նա կտա իրեն հատուկ ձկան համը։ Շատ շատերը մեզանից սիրում են այն։ Մեր թոնիրը արդեն պատրաստ է համարյա տաքությամբ, սպասում ենք պատերի լիովին սպիտակելու, մեր թառափը տեղադրենք երկրորդ հարկի վրա, չենք ուզում կրակին շատ մոտ լինել։ Թեթևակի մարինատը մաքրենք վրայից։ Այսպես տեղադրենք ավելի ճիշտ կլինի։ Սա էլ այսպես։ Իսկ առաջի հարկի վրա տեղադրենք մեր կարտոֆիլը, այն ինչ մնացել է, ինչպես ասացի, մտերիմներից շատերը կան, որ կարտոֆիլը սիրում են ձկի հետ։ Համբերենք 10 րոպե։ Այսքանով ծածկենք եւ շարունակենք։ Տեսնենք ինչ եղավ մեզ մոտ։ Ջան ախպեր, ջան։ Դե ինչ, գնացինք։